Ընտրակաշարքի ինստիտուտի ինստիտուտը ըստեղության քաղաքական ճգնաժամի վիճակի առաջացրել երկրում, և մենք մեր պարտքն ենք համարում լուծումներ առաջարկել, միևնույն ժամանակ պատրաստ լինելով քննարկել այդ խնդրի լուծման այլ մեխանիզմներ։ Աշխարհում չկա որևէ երկիր, որտեղ որևէ ընտրաշավ ընթանում է առանց օրինակ աշխատավարձերի, թոշակների, սոցիալական նպաստների բարձրացման և վճարման մասին խոստումների։ Այսինքն չկա աշխարհում այդպիսի երկիր։ Եթե հետևաբար այդ մեկնաբանենք այդ դրույթը այն կոնտեքստում, որ հիմա բերվում է, ուրեմն և Երևանի քաղաքապետի ընտրությունները, և նախորդ բոլոր ընտրությունները այդ հիմքով պետք է չեղյալ արվել, որտեղ հիմա բոլոր, ասենք օրինակ Տարոն Մարգարյանն էլ ասում է, որ բան կանենք, տրանսպորտային համակարգ օրինակ կլավացնենք, ծառայությունը թե ծառայություն չի, եւ այլն եւ այլն, ասենք ասում է, որ բակը կվերանորոգենք, լիֆտը, ասենք բոլոր տեխնատոմ, ասենք այստեղ օրենքի հետ կապված խնդիր կա, օրենքի հետ կապված խնդիր չկա, օրենք ուղղակի այդ մեկնաբանությունը ուտեղ չունի, ասենքան դա օրենքի մեկնաբանություն չի, կամ համենայն դեպս եթե այդպիսի տարընթերցում կա, դա ճիշտ չէ, որովհետեւ տեսեք, մենք չենք խոստանում որ մենք մարդկանց վճարելու ենք դրամ, մենք խոստանում ենք Երևան քաղաքի բյուջեում կատարել փոփոխություններ, և Երևան քաղաքի բյուջեի փոփոխություններ իրագործել, այսինքն դա համայնքային ինստիտուտն այդ դրամը վճարելու, դա թեկնածուն չի վճարելու։ Արդյունավետության խնդիրը, ինչքանով է սա արդյունավետ բյուջեի ծախսման իմաստով, տեսեք, մենք պլանավորում ենք և համոզված ենք դրանում, որ Երևան քաղաքի բյուջեն մեր գործունեության և մեր հաղթանակից հետո 30-40 միլիարդ դրամով կավելանա։ Հետևաբար այդ քաղաքացիները, ովքեր այս ուղերձը ընդունում են, և այս ուղերձը ընդունելով Երևան քաղաքում ձևավորում են արդյունավետ և ժողովրդական իշխանություն կոռումպացված և կլանային իշխանության փոխարեն, նրանք նպաստում են, որ Երևան քաղաքի բյուջեն 30-40 միլիարդ դրամով ավելանա։ Մենք նկատի ունենք նաև այդտեղ խնայողությունները, որովհետև այսօր կան անարդյունավետ ծախսման բազմաթիվ օրինակներ, սկսած տրանսպորտային համակարգից, վերջացրած ծառայողական ավտոմեքենաներից։ Հաջորդը, մեր փորձագետների գնահատմամբ Երևան քաղաքում մոտավորապես 15 միլիարդ դրամի գույքահարկի թեր գնահատում կա։ Կան դեպքեր, և մամուլը այդ մասին գրել է, որ շենքերի կադաստրային արժեքները դրանք թեր գնահատված են, այսինքն որևէ սուբյեկտ պետք է գույքարկ վճարունակ 1 միլիոն դրամ, վճարում է 40,000 դրամ։ Հաջորդը, ծառայությունների և վարձակալությունների ստվերը կրճատելու հաշվին, որովհետև գիտեք, որ շատ դեպքերում տարածքները վարձակալության են տրվում և ոչ իրական գների ֆիքսումով։ Հայաստանի Հանրապետությունը $800,000 վարկ է վերցրել, այդ $800,000-ը վճարվել է Լոնդոնում գտնվող ինչ-որ մի ընկերության, որը այդ $800,000-ը ծախսում է, որպեսզի խորհուրդ տա, թե ինչ անել Երևանի տրանսպորտային համակարգի հետ։ Մինչդեռ ես հիմա, մեր թիմը բացարձակապես անվճար, շատ պարզ լուծումներ ունի առաջարկելու։ Առաջինը, այսօրվա դրությամբ Երևան քաղաքի ավտոբուսային պարկում 230 ավտոբուս կա, որոնք երթուղի ընդհանրապես դուրս չեն գալիս։ Ինչու երթուղի դուրս չեն գալիս? Որովհետև եթե երթուղի դուրս գան, Տարոն Մարգարյանի և Երևանի քաղաքապետանի մյուս պաշտոնյաների երթուղային գծերի ուղևորների թիվը կպակասի, և բնականաբար նրանց եկամուտները կնվազեն։ Ինչը, ինչպես հասկանում եք, քաղաքապետանի գործող պաշտոնյաների համար անթույլատրելի բան է։ Մենք ինչ ենք ասում, ասում ենք առաջին, ուր առաջ այս 230 ավտոբուսները դուրս են գալու երթուղի։ Նրա ծրագիրը գնահատելու անհրաժեշտություն, ես անկեղծ ասած չեմ էլ կարդացել իրեն ծրագիրը, ինչու, որովհետև պետք է նայել արված աշխատանքը, ամբողջ նախորդ ծրագրի իրագործումը
Ես կարդացել եմ նախորդ ծրագիրը եւ տեսնում եմ դու որ դրա 70%-ը չի իրագործվել։ Ծրագրային վանդալիզմություն է դրսևորել պարոն Մարկարյանը եւ չի իրագործել, ջախջախել այդ ծրագիրը, խսեւ ներկով խազա քաշել այդ ծրագրի վրա։ Ինչ կարդամ այդ նոր ծրագիրը։ Եթե մի մարդ ասում է ուղևարձը չի բարձանալու ընտրություններում եւ երկու ամիս հետո ընտրություններից հետո ուղևարձի բարձացման մասին է հայտարարում, այդ մարդ ծրագիրը կարդանք ինչ անենք։ Բոլոր դիտարկումներով եւ հաղթումներով հարցումներով կարող է լինել ելքդաշինքը։ Ես ուղղակի ուզում եմ ընդդիմադիր ընտրողներին կոչ անել, որպեսզի նրանք չփոշիացնեն իրենց ձայները եւ թույլ չտան Տարոն Մարկարյանին այս ընտրություններում կներեք այդ ոչ ասուլիսային բարի համար պլստալ։